Այսօր դժվար է իհարկե պատկերացնել ժամանակակից ու արագ ռիթմով կյանքն առանց մետրոյի։ Իսկ այն ստեղծվել է հեռավոր 1863 թվականին Լոնդոնում եւ իր առաջին երթուղին կատարել է հենց հունվարի 10-ին։ Լոնդոնի մետրոպոլիտենը հնագույնն է եւ խոշորագույններից մեկն աշխարհում, բայց առաջին երթուղիներում շոգեքարշներ էին աշխատում եւ երթուղիներն էլ մեծ խորությամբ չէին։ Հետագայում արդեն մշակվել են հատուկ խողովակներ, որոնք հնարավորություն են տվել 25-ից 28 մետր խորությամբ երթուղիներ անցկացնել։ Թեպետ Լոնդոնի մետրոպոլիտենը համարվում է ամենաերկարը, մոտ 400 կիլոմետր, սակայն նկայարանների թվով առաջատար է Նյու Յորքի մետրոն։ Դրանց թիվը հասնում է 466-ի։ Նկատենք, որ Երևանի մետրոպոլիտենը բացվել է 1981 թվականին։ Սկզբում ընդամենը 4 կայարան է եղել, որից հետո դարձել է 10։ Իհարկե շատ կուզեինք, որ լիներ արդեն 12, եւ հուսով ենք, որ մինչեւ թռչող տաքսիների Երևան գալը մեր մետրոն կունենա ինչպես Աջափնյակում, այնպես էլ Դավիթաշենում կայարան։